ողջույն հարգելի հեռուստադիտող, բացառան է եթերում, ես էտարաղազարանն եմ եւ այսօր ես զրուցելու եմ Արցախի թեմի նախկին առաջնորդ հայ առաքելական եկեղեցու հայրապետական նվիրակ Պարքև Սրբազանի հետ։ ողջունում եմ ձեզ։ Ա, Շնորհակալ եմ որ ընդունեցիք իմ հրավերը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Եվ իհարկե ամեն անգամ իմ համար եւ հաճելի է եւ մեծ պատիվ է, երբ դուք այցելում եք մեր հեռուստաընկերություն եւ մաստարոպես զդրցում եք ինձ հետ, որովհետեւ զրույցի ընթացքում նախ շատ բաներ ենք սովորում եւ ամեն անգամ հաճելի է լսել ձեր խոսքը։ Ես կարծում եմ, այս զգացմունքները տասնապատկվում են այսօրերին եւ վստահam որ այդ գացքոնքները փոխանցվում են այդ մեր հերոստայի տողին։ Մենք այսօր կփորձենք խոսել ամենա տարբեր թեմաների շուրջ, սակայն առանցքում կլինի Արցախը։ Արցախում կառանցքում կլինի 44 օր տևած պատերազմը, մեր կորուստները եւ այն հայացքը, որը մենք պետք է ուղենք դեպի ապագա։ Բայց զրույցի սկզբում կխոնթրեի որբիսի դուք մեկտաբան եիք այն աշտոնը, որը ես ներկայացրեցի։ Հայ Արաքելական եկեղեցու հայրապետական Դվիրակ. նվիրակ։ Ինչ ասել է դա, արդյոք դա դիտ խոս է թե աշտոն է եւ ինչ է ընթադրում այն։ Դե գիդեք որ 32 տարի ծառայեցի որպես Արցախի թեմի առաջնորդ մինչև 1 դարվար 1։ Բայց որ 19 տարվա մեջ 4 հատ սերտի խնդիր ունեցա վերջինն նոյեմբերին եղավ։ Եկա այստեղ արաբությանն միանգամից վիրատվեցի։ Բրժշտերի ղեկավարն ով պաշտոնս հանգամանքս մի քիչ հանգամանք փոխվեց, պետք է սորտաբանական կենտրոնների մոդելնեմ, որ հասցնեն մի բան անեն, եթե հังարց մի բան եղավ։ Հիմա վ്യാപար հայրապետի ղեկադրությամբ ես ստացա հայրապետական նևիրակի պաշտոն։ Այդ պաշտոնը եղել է 1770 թվականներին։ Սիմոն Երևանցու օրոք 250 տարի առաջ։ Ինչ է նշանակում Նվիրակ։ Դա ጳստոն է։ Տիտղոսը նույն է՝ արքեպիսկոպոս է։ Նվիրակ նշանակում է հաթուկ հանձնարարություններով կաթոկոսի դեսպանորդ։ Որ դու ուր էլ որ գնաս կաթոկոսի օրտնությամբ, կաթոկոս ես ներկայացնում, հայրակելական եկեղեցին ես ներկայացնում եւ քո հանգամանքը պաշտոնաաստատուս՝ ցուլ ե տալիս հանդիպել նախագաների հետ, վարչապետների հետ, պատրիարքների հետ, կրոնական առաշնորտների հետ, ռոմի ጳպի հետ՝ իհարկե վ്യാപար հայրապետի, օրտնությամբ եւ համաձայնությամբ։ ըհը կարող է ամենտեղ գնալ, ներկայացնել կաթողիկոս եւ խնդիրներ դնել, լուծել, եթե հնարավոր է։ Հիմա դա է իմ պաշտոնը։ ըհը ը Պաստորեն, եթե ինչպես հասկացա, շատ վաղուց այդ աշտոնը ոչ մեկ չի ստանձնել եւ մոտավորապես այդ աշտոնը մեջ վեհապարներ են վստահել որևէ մեկին։ Ոչ, չգիտեմ դա ինչ է, բայց հիմա խոսեք վստահել չվստահելու մասին չի խոսքը։ Հիմա վեհապար հայրափետը վերականգնեց այդ աշտոնային, որ եղել է մեր եկեղեցում, երբեմն ու երբեմն եղել է։ Սրբազան պատերազմի օրերին ես վստահում դուք գիտեք, որ Ձեր նկարը, ձեր լուսանկարը շատ-շատ էր շրջանառում սոցիալական մեդիա հարթակներում։ Ես չգիտեմ։ Դուք հոստատու չեք տեսնում կրի օրերը։ Դուք չեք տեսնում, սակայն ես ուզում եմ ձեզ ասել, որ ձեր նկարը 1-2 նկարներ անընդհատ շրջանառում էր այդ 44 օրերի ընթացքում եւ նկարը անընդհատ ուղեկցվում էր հեշթեգով հաղթելու ենք։ Շատ ու շատ օկտատելեր է թվում նաեւ ես այ ձեր նկարը տարածելու ժամանակ գրում էինք պատերազմի սրբազանը ինչու որովհետեւ մեր հիշողության մեջ վառ է առաջին պատերազմը երկրորդը երկրորդը սա էլ երկրորդը եւ մենք վստահ ենք որ ձեր ներկայությունը այնտեղ հաստատ գոբերի հաղթանակ եւ դուք պետք է լինեք էլի պետք է լինեք հաղթանակի սիմվոլներից մեկը խորթանիշներից մեկը դա տեղի ունեցած Ես կցանկանայի, որպեսզի մենք մի փոքր հետ գնանք առաջին հարatվացում եւ խոսենք այն Արցախի մասին, այն Շուշիի մասին, որը մենք ունեցանք առաջին պատերազմի հաղթանակից հետո, որովհետեւ այդ Արցախի եւ այդ Շուշիի մասին շահարկումներ շատ եղան վերջին տարիների ընթացքում։ Ինչպիսին էր Արցախը վերջին տարիներին՝ զարգացող պետություն էր, հաղթանակած պետություն էր, ապագա ունեցող պետություն էր։ Ինչպիսին էր Շուշին՝ Դժգոኙ դժբախտ էր թե գեղեցիկ էր։ Գիտեք Արցախը ինձ համար եւ հայության համար, ովքեր այցելում էին Արցախը, տեսնում էին թե ինչպես օրից օր զարգանում է։ Ստեփանակերտը դարձել էր մի գեղեցիկ, մի սքանչելի քաղաք։ Ինձ համար աշխարի ամենամաքուր քաղաքն էր Ստեփանակերտը։ Բանակը, ոչ մեծ։ Ստեփանակերտը Արցախցիների մոտ դեռ սովետական միության ժամանակ Բնավորություն կար, քաղաքը շրջկենտրոնը՝ Գյուղըបាន մակուրային բաղում։ Ավանդաբար այդ բանակար ես առաջին անգամ 89 թվականին որ մտա Արցախ եւ տեսա որ կամ մակուրը ուղակի հիացան։ Այդ բնավորությունը մնաց։ Հիմա վերջին տարիներին Շուշին է սկսեց վերանորոգվել։ Սկսեց իր տեսքը ստանալ ու շատ կողքի քաղաքի վերածվեց Շուշին։ Տարբեր հանգարաններով լեցուն քաղաք մենք վերածում ենք շուշին հոգևոր եւ աշակութային մայրաքաղաքի եւ բազում այցելուներ ունեն էին շուշին վստահորեն առաջ էր գնում դե գիտեք հիմնադրամի օկնությամբ զանազան բարերարների օկնությամբ պետական ծառայգերով շատ բաներ կառոցվում տնտեսություններ զարգանում գիտեք էլեկ, էլեկտր энерգիան այնքան մեծ բավարարում է որ մի մասը հայաստանին են տալիս են ծորենի երեւի 70% հայաստան են օարկում բանջարեղեներ եւ այլն մրգեր, բտուղներ ու արգում ենք Հայաստան, որ շատ օգտակար են դառնում այр Հայաստանին։ Իս լավ ապագա էր եր Երևում, բայց ապերազմը իհարկե շատបាន փոխեց այսօր։ Ես պիտի ասեմ դες, սա իմ երրորդ ապերազմն էր։ Շատ է տարբերվում մյուս եր երկու ապերազմներից։ Իր դաշնությամբ, մեծ դաշնությամբ այս անգամ merdem գիտեք աստոնը պատերազմի մեջ էր արցախը եւ հայաստանի բանակի մեկ մասը եւ կամավորներ իսկ ինչու մեկ մասը ինչու և, ի՞նչ է կարծում ինչու չ չղավ այդ զորահավաքը այդ հարցը ինձ մի տվեք ես չգիտեմ ես գիտեմ որ արցախն էր եւ հայաստանի բանակի մեկ մասն էր եւ կամավորականներ կային Մերդեմ ամբողջ ադեպիջանի բանակներ պատերազմում Թուրքիայի զինվորներ, հարամանատարներ, միջազգային ահաբեկիչներ, ասում են 4000, ոմակ ասում են 6-7000, չգիտեմ, տարբեր երկրներից Սիրիայից, Լիբիայից, Պակիստանից եկել էին։ Հիմա նայեք։ Զենքեր են կերալվում իսրայելական հարթիրներ, անօթաչուներ, թուրքական անօթաչուներ, բայերակտարներ։ Բելารուսի, Պոլոնիայի հртиներին օգտագործում։ Ուկրաինայից գնված զենքեր։ Գիտեք շատ մեծ ուժերին մերտ են պայքարում։ Եվ այլ դեր պետություններ կային մեջքին կանգնած, որ այդ ամբողջը կոորդինացնում էին։ mm -hmm. Անունները չտամ։ Հիմա այս ամենից զատ Եզրասավելին եզ ասեմ ամիմեծ հոգեոր պատերազմներ։ Դիվային կարծես թե աշխարի ուժերը հարձակվել են Արցախի վրա։ Ես շատ լուրջ եմ ասում դա։ Ոնեն բազմաթիվ փաստեր։ Իհարկե, բայց ինչու՞ լրաց քրիստոնե աշխարը։ Ոչ թե լրաց, ինչ որ բաներ ասացին ինչ ասացին, ամողնաշար անատամ ինչ որ հայտարություններ ու չմոռանանք, որ ովերը պետություն, պետական մակարդակով չդատապարտեց ադրբեջանի եւ Թուրքիայի ագրեսիան եւ կորոնավիրուսի պայմաններում սանձազերծած պատերազմը։ Հիմա այդ հարցը ինձ մի ուղեք, ինչու՞ չգիդեմ, ինչ որ արդայություններ եղան, առաջարկներ եղան, բայց եղավ այն ինչ որ եղավ։ Հիմա 44 օր Մեր 2018-20 տարեկան տղաները անընդհատ վերևից ռմբակոծում էին։ Շarjվելու տեղը չկար։ Գլխիտ կարկուտ էին thapiմ։ Որ գնում էին հիվանդանոց 2-3 ժամը 1 գնում էին աղոտկեի անում, տեստումի վիճակը ինչը։ Գիտեք 99% այդ երիտասարդներ, ասում են, serverResponse-ն մի աղոտկրը վաղը գնամ ճակատ, իմ տղաներից ընկերներից մենակ է մնացել։ Բոլորի ցակությունը դա էր։ Որ քեզ զարմացնու դե հիացնում է այս ի՞նչ ցերուն դե յերանը իրանց ցնողները որ այսպիսի խիզախ զորեղ ցերուն են պատրաստել անվախ ցերուն եւ այդ տաները հսկա ուժերի դեմ հերոսական մարտ մղեցին սա տեղ, է պիտի արժանա գրեմ այնտեղ որտեղ լավ կազմակերպված էր ցիկ հարամանատարները բանա ղեկավարություն օրինակ քարվաճարի շրջանը յեղնիկները Մարտակերտի շրջանը։ Նույն չաշված երկույուղ տվեցինք առաջին օրերը՝ Մադաղիս Թալիշը։ Ամբողջ աշկերյանի շրջանը, Մարտունի շրջանի մեծ մասը, որտեղ լավ կազմակերպված էր, մեկ ոչ մի նահանջ չունեցել։ Սարեպես մնացինք։ Որտեղ ամփոփություն կա, երբեմն սխալ որոշումներ կա, մեկը մյուսից լավ տեղիակ չէր, այնտեղ զախողումներ ունեցանք, որոշ տեղերում։ Եվ դա էլ է պատերազմ, ականքը գլինի մենք նույնիսկ հիշում են դասականերին իրարից անկախ տեղեկություն ճանալով երբեմն մերոնք մերոն զուրային գրակում ես ասում են մենք ենք ունենք մեզ ուրակը պատահում է պատեր ասում է կլինի սխալներ բայց ես ասում եմ մերդեմ հսկա ուժեր են գործել Երևելի եւ աներևույթ ուժեր երկրի քաղաքական ռեկավալությունը Ինչու չտեսնելով այնինչի մասին դուք հիմա խոսում եք, ամենից ճարից որպեսի պատերազմը հնարավորինս շուտ կանգնացվի։ Եթե եթե ողջ ներուժը Ադրբեջանի, ինչպես դուք եք նշում, հսկայական Թուրքիայի հետ համագործակցության արդյունքում նետվել էր ասպարեզ որպեսի մեկ օր շուտ նրանք գրավեին, այնինչ գրավեցին եւ դեռ իմանել ավել, ապա Ինչու՞ չկանացված պատերազմը ձեր կարծիքով։ Դուք այնտեղ եք եղել դրա համար եմ ես այս հարցը։ Ես վստահ եմ, որ դուք նաև առընչություն, առընչություն եւ կապ եք ունեցել Արցախի պետական այրերի հետ, մասնարոպես նախագահի հետ։ Ինչ է կարծում, ինչու ինչ էին մարդկանց ուղորթում այլ կոմ, ինչու մարդկանց չէին ասում ողջ ժշմարտությունը։ Դուք հարցը ինչ չի՞ պիտի ուղղեք։ Հասարակության Ես որպես երկրի նվիրյալ հօգեւորական, զրփազան, պատերազմի զրփազան մարթուեմ դիմում, որ ու կարծիքն ու տեսակետը իմ համար ու վստահայ մեր ժ тайտողների համար շատ կարևոր է։ Ես ասեմ, որ այո, պատերազմի 4-րդ օրը նախկին իշխանավորներ եկան Արցախ, Ռոբերտ Քոչարյան, Սեյրան Օհանյան և այլն։ Անվանի մարթիկ 2005 Արայք Սարգսյանին նախագահային, որ միգուցե խոսենք Նիկոլ Փաշինյանի հետ, որքան հնարավոր է փորձենք իշխոր ու ձևով Արայք Արիչյանին։ Հա, որ կողնացնենք պատերազմը։ Եղավ իր հերոսա զանգը։ Նու չկողնեց պատերազմը։ Մենք մի բան գիտենք, որ դա հոկտեմբեր 19-ին Պուտինն է դիմել Նիկոլ Փաշինյանին, ասել այս պայմաններով կողնացնենք Նիկոլ Փաշինյանը հրաժարվել է որտեղ այն այդ շուշիի հարց կար։ Չկանգնացվեց պատերազմը։ ցավոք սրտի ինչի՞ -ինչ հանգամանքներով, ինչի՞ -ինչ պայմաններով։ Բայց հիմա մենք ունենք այնիշ որ ունենք։ այդ անցյալի մասին, այդ ում շատ բաներ կարող է քնվել բայց անցյալը պետք է վերայիմաստավորվի չէ անցյալը պետք է բացահայտվի առանց անցյալին գնահատականներ տալու մենք իման ենք կառուցելու եւ կերտելու ապագա համաձայնեմ համաձայնեմ եւ դրա ժամանակ կգա ամեն ինչ կարող է կամ 80 70 90% ով բարձր բի հիմա այսօրվա իրավիճակում ի՞նչ պիտի անենք սա է կարեւորը հիմա նայեք մեր շորթը 5000 զիվոր կորցրեց 10000 վիրավոր խողել տվեցինք 50000 մարդ անտուն մնաց, չե։ Ահա։ mm -hmm. Արցախից։ Մի քիչ մտանգված է Սյունիքի սահմանները։ Հիմա հիաստապության պահեր կան, տխրության պահեր կան, մարդիկ կոտրված են, ես դա հասկանում եմ։ Բայց ես որ 32 տարի կյանք եմ դրել, առողջություն եմ դրել։ Ամեն ինչ արել եմ այնտեղ։ Ամբողջ նվիրումով։ Ես կոտրված չեմ։ Այո, տխուր եմ։ Ես տխուր եմ։ Բայց ես մի բան գիտեմ, պետք է իրատես լինենք։ Հիմա այս բանն ունենք, այնիշը ունենք։ Հիմա վերցնենք մարտաձևեր։ Բոքս վերցնենք, չգիտեմ, կուֆու, կարատե, կոհ Հիմա բոքսի մեջ կլինի կարող են, է քեզ հարվածեն նոկդաունի մեջ ընկնես པարկես հարտակին Հիմա երկու պատերազմ մենք հաղթեցինք այս մեկում պարտվեցինք ասիկա նոկդաուն ստացանք հապտակ ստացանք Եթե կամենում ես հաջողություն ուներ պետք է ոդկի կանգնես եւ մարտը շարունակես պայքարը շարունակես Այ հիմա դրա մասի մեկ պիտի մտածենք ինչպես անենք ազգը համախմբենք մորանանք սեվ սպիտակ հին նոր Ինչ պիտի անենք, որ այս իրավիճակից ազգը հայրենիքը հանենք։ Սրբազան, ես Դրա մասին պիտի մտածեմ։ Իսում եմ Ձեր տեսակետը, եւ ես իհարկե Երջանիկ կլինեմ եւ մեծանից յուրականչուրը Երջանիկ կլինի, եթե այդպես մտածի յուրականչուր հայ, ամեն մի հայ եւ ոդկի կանգնի, որպեսի կորցրածը մի օր հետ բերենք։ Սակայն, առաջին պատերազմում երբ բարտվեց Ադրբեջանը, Դրանից հետո օպետական մեխենան գործի դրվեց Ադրբեջանում, որբեսի Ադրբեջանում յեիտասարները, مانուկները, մեծանան եւ այն ժամանակ ծնված երեխաները, այսօր որ կրվում էին ռազմի դաշտում, այսոր, որ որ էին, ռազմի դաշտում ա, մեծանան Շուշին հետ վերելու ցանկությամբ։ Նրանց համար Շուշին դա անհաս մի բան էր, Արարատի նման մի բան էր։ Այսօր, որբեսի մեն կարողանանք այնպես մենք դուք նշեցիք նոկդաուն եղած մարզիկի նման ոդկի կանգնել եւ գործրածը հետո այսօրvanից Երևանից պետք է պետական քաղաքականություն եւ պետք է երիտասարդների մեջ ծերմանալ այդ ցանկությունը սակայն այսօր մենք տեսնում ենք որ մարդիկ փորձում են որպես ակսիոմա ներկայացնել այն ինչտեղի ունեցավ պետական մակարդակով Ամ Թուրքերіїիդ համագործակցության եւ համերաշխության կոչեր են արվում։ Այսինքն որևէ կերպ ես չեմ տեսնում ֆայլեր, որ մտածած ընդի մեջ դա սիրակվի մյուս տարի Շուշիում այդ ցանկությունը, այն ցանկությունը, որը ուներ հрья ազգը եւ հազարամյակներ շարունակ նրանք հաջորդ տարի Երուսաղեմում քարքախոսով դու, ապրեցին։ Դուք դուք տեսնում եք ճիշտ եք ասում։ Piti, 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 yes elemasum, menk piti neru piti aras gnanq, voranak konkret harts ek denum. Plastirakel serund e ais ughuchamb, ayo, bets menk shat lav haskanum enq vor ais pahin aynkan kharnashapot e Hayastanum. Yev nakhondarakan kampaniayi e sksvel. Bonus 25 qarzem antrunneri petri linen, yev hima martik dranov en zbaghvats. Yev vor antrunner ansni inchor mi ban khakhandvi Նոր դրանից հետո պետք է ծրագրերը դնել, այս կետը պիտի կյանքի կոչենք, դասերակենսի լունդը բանակը վերակառուցենք, տենտեսիոնը բարձացնենք, ազգային արժեքները ամրապնդենք, ու եւալ եւալ պիտի գնանք հայելերով։ Պետք է դնենք մերդեմ ծրագիր եւս քեն դրան կյանքի կոչել։ Բայց այս ընտրություններից հետո ասեմ, բայց կարծում եմ, որ արդեն մտովի եւ հոգեպես ազգը պիտի վերարտանա, վերախմբավորվի։ Արդեն ժամանակը չէ մենակ տխրենք, տխրենք, հա, բարձր տխրությունը մեր սրտերում է մնալու, բայց պիտի պատրաստվենք ապագայի, ավելի պաշտպանենք երկիրը։ Ահա, խաղության կոչերը vadban չի, մենք պատերազմը երբեք չենք հրաալել։ Մենք այս երեք պատերազմը մենք չենք սկսել, մենք պաշտպանողի դերում ենք եղել։ Նրանք են սկսել։ Եվ նրանք ցանկություն ունեն վաղնալ ջնջել Հայաստանը, բանթորանիզմի ծագերը կյանքի կոչել։ Ջնջել հայերին այս հաշմերուկից։ Իրանք ունեն այդ ցարագրերը։ Մենք ցարագիր չունենք ջնջել Թուրքիա կամ Ադրբեջան։ Բայց դիպอดրասենք պաշտպանվելու։ Դรามար ամեն ինչ պիտի անենք։ Եվ ամեն հայ այսօր պիտի զգա հայերինքի ազգի զինվոր։ Կապ չունի բժիշկ ես, հոգեորական ես, տատիկ ես, երիտասարդ ես, ուսուցիչ ես, կապ չունի։ Պիտի զգաս ռազմարար որն ես ազգի զինվորն ես։ Ինչպես հрьяները Գալտարի Երուսաղեմում, Գալտարի Երուսաղեմում։ Մենք էլ մեր երազանքները պիտի ունենանք։ Ամենիش դրամարանենք։ Ես yes, ստիփազ եմ <ypti> ու թիջել մեր զրույցը, որովհետև ունենք կովազդային կարձդատար, որից ու անպայման կվերադառնանք եւ կշարունակենք մեր զրույցը մնացեք մեր ծրագրի հետ։ Բաժարան շարունակում է իր ընթացքը եւ ես շարունակում եմ զրուցել Պարք եւ Սրբազանի հետ։ Ես Ձեր միտքը շարունակեմ կներեք։ Այո։ Դուք ասում եք օրենք պիտի, այս բանն անենք։ Հիմա հարց տվեք, Բարքես Բազան, ինչու էս այստեղ։ Դա պայման առադառնալու էի դրան։ Հիմա ես ասեմ։ Այո, ես որպես հայրապետական նեվիրակ եւ 32 տարուց Արցախի araştırmur, որ կյանքում չեմ կտրվել Արցախից, Ղոկով, Մարմնով, Սերտով ես միշտ մնալու եմ կապած։ Իրը որտեղ է ձեր նստավայրը հիմա։ Ես մարդ եմ։ Կապված եմ Արցախի հետ եւ ամեն ինչ անելու եմ Արցախի համար։ Եվանում եմ։ Այո, ես այսօր այստեղ եմ մեկ նպատակով ադրուտ շուշի շրջանները կորցրեցին մարտունիի вороժ գյուղեր մարտակերտի вороժ գյուղեր մարտի կանտում մնացին 50000 մարտ գնացին հայաստան մեկ մասը եթեկավ ծանոթների տանն եմ մնում բարեկամների ինկերների կամ բարձով եմ մնում մի մասը չի կարող անվերադառնալ այ այդքան տեղ բնականին տուն չկա եւ մենք հիմա ծղագիր ունենք եւ գիտեք ի՞նչն է լավը Բոլոր արցախցիները կամենում են վերադառնալ Արցախ, չեն կամենում գախտել։ Կարող են գախտել Եվրոպա, Ամերիկա որպես փախստական։ Բայց լավ է որ կամենում են վերադառնալ։ Եվ այս վիճակում հիմա մենք պիտի պատրաստենք 10000000 բնակարան, որ այդ բնակչությունը ամբողջովին մնա որտեղ Ստեփանակերտում, Ստեփանակերտ կողքի գյուղերում, ավաններ եւ այլն։ Եվ սկսել ենք այդ ընթացքը, ապա արդեն արցախի կառավարությունը եւ այլն Իմَّا գիտեք, Հիմնադամը 60 միլիոն դոլար տվեց, Հայաստանի կառավարությունը 12 միլիոնը համիջապես ուղվեց Արցախ, որը ցսացինք բնակարաններ նորոգել կամ կառուցել։ Այդ 48 միլիոն դոլարի վրա, որքան ես ցեղակեմ, Հայաստանի իշխանությունը հայտարարություն արեց, որ ավելացնելու է գումար՝ տրամադրելու այդ բնակարանաշինությանը 106 միլիարդ դրամ։ Այսինքն, Իսկ ինչու՞ Հայաստանի կառավարությունը եւ ոչ թե Հիմնադրամը։ Չէ, ոչ նաեւ Հիմնադրամը որ կազմու 212 միլիոն դոլար։ Մի բնականա մոտարպես 40000 դոլար, ես 400 միլիոն դոլար պետք է։ Հաշվենք 212 միլիոնը արդեն խոստումը կա։ Ես ցոստայն որ հիմնադրամն էլ մնացած գումարների մասին հոգ կտանի, եւ եմ եք էլ դեզ այդ մի ասին։ Ես հիմա myer մտկերը նախապատրաստում եմ, որ եթե պահը լինի, բոլորըս այդ մարդկանց տունտա, գիտեք ինչու։ Եթե բնակցություն կա, Ռուսական խաղապահ հզորքերի արկայությունը դրամաբանված է հիմնավորված։ Այնտեղ ճիվան հայ չկա։ Չես կարող խոսել նախ ճիվանի մասին։ Բայց Արցախում եթե դու բնակչություն ունես, դա հետագայի համար տրամփլին է։ Դու կարող ես խոսել, հարցը դնել, ստատուսը հարցը քննարկել, դու հնարավորություն ունես։ Բայց բնակչության արկայությամբ այես, որի ծունեմ 100% ծրի տեսակետը, սակայն կան քան, և, բայցեր եւ ծամ արցեր, դա ծեր պիտիներից մեկն է, ինչ պիտի անեն։ Այդ այդ պիտիներից կարեւոր մեկը ես համա միտեմ, որ պետք է խրախուսվի եւ պետք է ամեն ինչ արվի, որպեսզի արցախային ցույցը վերադառնա Արցախ, մարդավանդ ворկա ցանկություն։ Մարդավանդ որ կամ մարդկանց մեջ ներքին մղում գնալ եւ շարունակել կյանքը Արցախում եւ շնացնել Արցախը։ Իհարկե Սակայն դուք նշեցիք երկու կարևոր բաների մասին։ Առաջինը, որ մարդիկ ուզում են հետ գնալ, ես պատերազմի օրերին լսում էի ու հանդիպում էի արցախցիների, որոնք սարսափով նշում էին, որ արցախից մարդկանց տեղահանում են եւ ուղարկում են Հայաստան, որը չի եղել առաջին պատերազմի ժամանակ։ Առաջին պատերազմի ժամանակ մարտնչող գեներալները, զինվորականները, սովորական զինվորները իմացել են, որ հետևում, տներում, բնակարաններում իրենց ծնողներն են, երիտասարդներն են, նկուղներում նրանք սարսափովեին դա դրա մասին խոսում, որովհետև նրանք դրա մեջ խորտանիշ էին տեսնում նրանք դրա մի շինվոլներ էին տեստում նրանք հարց էին տալիս ասում էին ինչու ար ինչու են մեերոնց հանում առաջին պատերազմի ժամանակ մենք մեծացել ենք նկուղներում պատմում էին იმ ըմբկերները սա առաջին հարցը եւ երկրորդը ծեր մատանշած թեմայի հետ կապված սրբազան իհարկե մենք պետք է ամեն ինչ անենք որպեսի կյանքի կոչվի ծեր նշած պլանները սակայն Ես հիշում եմ միշտ, որ նմանօրինակ ծրագրեր իրականացրել է Հայաստան համահայկական հիմնադրամը, որտեղ մենք ուղղել ենք մեր նվիրատությունները, մենք ասելով նկատի ունեմ Սփյուռքը եւ նաեւ Ա, Հայաստանը։ Սակայն, ինչու տեղի ունեցավ այս դրամաշրջանառությունը անհասկանալի, ինչու փոխանցվեց պետական բյուջե, ինչու կառավարությունը դա պետք է անի, երբ Հայաստան համահայկական հիմնադրամը տարիներ շարունակ մեծ ծախսով իրականացրել է հաշկայացավալ նախագծերը եւ ես չպետք է պատմեմ ձեզ թե ինչեր են արվել։ Ես այտեղ քննի չեմ տեսնում։ Էդ 60 միլիոն դոլարից 12 միլիոն միանգամից Արցախ ուղվեց այդ բնակարանաշինությանը։ Հիմա պետք է բոլորը հաշվետուություն տան, ամեն ինչ բարձր հստակեն։ Բայց այդ գումարի վրա մի 180 միլիոն դոլար է Հայաստանը կարողություն ավելացնում է, որ բնակարանաշինություն անենք։ Հետո հիմնադրամի ինչ կավակի, մնացած 180 միլիոն կամ 180 8 միլիոն դոլարը մենք աշխարհում եկ պիտի հանգanakենք։ Այսօր ես այստեղ ե, վաղ եմ, վաղը կնեմ Ռուսաստան, չգիտեմ Եվրոպա, մերձավոր արևելք, Ավստրալիա, ուր որ պետք է դրներ դիպաբախի, որ մենք պատրաստ լինենք այդ մարդկանց բնակարան տալ։ Որ իմաստավորված լինի Արցախի հետագաի հարցերի քնարկումները, գա ժուրտ, վերջ, պիտի քննենք ստատուսիաց։ Դուք pidե ասեք, ի՞նչ հեռանգար։ Իրանք ունեն։ Ես էլ ասում եմ։ Օրինակ, փոկրիկ օրինակ։ Միգուցե միացան ագրի եւ Ֆրանսիա, Ռուսաստանի այդ համաձայն, որպես Մինսկի խմբի համանախագահներ, ասեմ։ Ոժով հարցը լուծեցիք Ադրբեջան։ Թուրքիան էլ մخرջուեց։ Բայց մենք ասում ենք, բանակում ենք, որ խաղաղ ձևով լուծվի հա։ Դե դրա համար դիվանագիտությունը պետք չէ, արտաքին։ Լավ, այդ ուրիշ խնդիր է։ Հիմա պիտի ասեմ։ Գիտեք ինչ կա, լղիմը գոնե որ կա, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը Եթե յետ ենք տալիս Հադրուտը եւ Շուշին, ահիմա սկսում են քննարկել օրինակ Արցախի ստատուսը, ինչպես Կոսովը։ Տալիս են միջանկյալ ստատուս, տալիս են անկախության ստատուս։ Հետո մտածում ենք, ի՞նչ করিդոր ենք տալիս, ամբողջ աշխարհը թողչանաճ ու տարբերակներից մեկն է։ Սա մեկ։ Օրինակ, երկրորդը աշխարհը շատ արագ է փոխվում։ Գեոպոլիտիկ խաղերը արագանում։ Մենք mm չգիտենք -hmm. ավաղի ինչ կարող է տեղի ունենալ։ Եվ մենք պիտի պատրաստ լինենք այդ ամենին։ Եթե կամենում ենք, կայուն լինենք եւ հաջողունք։ Դե դรามը ճկուն արտաքին քաղաքականությունը պետք ունենալ։ Շատ բան է պետ ներգուշան։ Լավագույն արտաքին քաղաքականությունը պետք է։ Պետք է ավելի ծեր տանենք հարաբերություն Ռուսաստանի հետ, Պարսկաստանի հետ, Չինաստանի հետ, Հնդկաստանի հետ, Վրաստանի հետ, Արաբական աշխարհի հետ, Եվրոպայի հետ, Արաբական աշխարհի հետ, Միացյալ Նահանգների հետ ավելի ծեր տանենք կապերը։ Այո, սա մեկ Բանկը պիտի վերակառուցենք, տնտեսությունը պիտի ոչկի կանգնացնենք, ազգային արժեկտները պիտի ամրացնենք, մեր հավatը պիտի բնդացնենք, ազգի միասնակառությունն է պիտի ապավովենք բացի դրանից։ Հայ ազգը հայ իմաստությունը խելքը այնքան կարևորություն ունի։ Եթե ճիշտ վարվենք, եւ Հայաստանը կծաղկի, եւ բանկըդ կհազորանա։ Մենք այնքան կարևորության մեջ 1%-ը հազիվ չենք օգտագործում շատ բան կա անպայման խնդրում անդրադառնալ կիմ այն հարցին որ պատերազմի ժամանակ ինչու էին տարհանում massakan կերպով արցախի նմանայք ասեմ դրան մոտ 40 նոր պատերազմ էր գնում massakan ոչ մեկ ոչ մեկի չի անում ես մի բան գիտեմ որ այն ծերերը որ կային անխնամ էին մնում այսինքն զավակները պատերազմում էին եւ այլն արտոնվում էր այսինքն 60 65-ից 65 տարեկանից վերև մի մարդ կան ցարտոնիկ որ Երևան գնան եւ եթե երեխաներն են անան խանամ թุล են տալիս uh -huh. մնացածները սամանը փագեր թุล չեն տալիս որ գնան միայն նոեմբեր 7-ին ռամա 5-ին 15 pakas ասացին որ կանած եւ երեխաներին ստեփանակերտից տիհանեն վտանգ կա որ եթե Ազերիները մեզ թվ շուշի մտնեն, իջնեն դեպի Ստեփանակերտ, 31։ Եվ երկրորդ վտանգային էր որ լսել էին որ ծրագիր կա իբրեւ թե ֆոսֆորային ռումբերով Ստեփանակերտը դեռ մակոց են։ Այդտեղ նշանակում է mass հայական ցննավորներ, mass mm հայական -hmm. զոհեր։ Դա եղավ նոեմբերի 7-ին ժամը 5:15-ը պակաս։ mm -hmm. Որ Ստեփանակերտից կանած երեխաները սեցին դարհանել։ Ես դա երկու օր առաջ։ Այո, ավարտից առաջ բաց մի չայթ։ Համանապատակում կա 65 տարեկանից վերև դուլ են տալիս գնալ 65 տարեկան եւ ներքև արթելուը։ Դուք նշեցի հիմնադրամի մասին, ես ուզում եմ մի փոքր բակագծեր ցեր բացել։ Գաղտնիք չէ, որ հիմնադրամի նկատմամբ վերաբերմունքը մարդկանց փոխված է եւ մեզ մասը ժայլոմի քաղաքականությունը պետք է վարել, որպեսզի դրան դաչ տեսնել եւ դրա մասին չբարձրաձայնել։ Եթե այսօր մենք դրա մասին չբարձրաձայնենք, այդ ճաուրակ ուռուցքը մետաստազներին նման տարածվելու է եւ քանդելու է այն հսկայական աշխատանքը, որը տարիներ շարունակ արեցին մադրամը։ Ինչ պետք է անենք, որպեսզի իմ մոտ ես չեմ ուզում ինչ որ abstract բաներից խոսել, կոնկրետ իմ մոտ վերականգնեցви Հայաստան համահայական հիմնադրամի վարկանիշը որ ես որպես փյուրքում ապրող ամերիկայի մեսիանյան անգների քաղաքացի ով ամեն տարի ակտիվորեն մասնակցել է հիմնադրամի աշխատանքներին նվիրատվությունները արել եմ ես հիմա չեմ ուզում համեստություն անել ի՞նչ պետք է արվի որպեսզի իմննան շատ ու շատ մարդկանց մոտ վերականգնեցվի հավատը ես ասեմ ինք կարծիքը նախ ես շնորհակալ եմ մեր համահայական հիմնադրամին շատ ահրելի մեծ ցորձեր արել արցախում մեծ հսկայածավալ երկրորդը այնիշ որ հարցեր որ վերջերս առաջացել է ինչու կառավարությանը ուղացի 200 միլիոն դոլար։ որից 12 սու գնացել է Արցախ եւ այդ 48-ի վրա ավելացնում են 180 միլիոն դոլար։ Հիմա հիմնադրամը ինքը կներկасնի հաշվետվությունը։ Սա 1, երկրորդը մենք ունենք հոգաբարձուների խորհուրդ հիմնադрами ղեկավարներ մոտ 50 հոկի հայաստանի հին եւ նոր նախագաներ արցախի նախագաներ շփյուրքի մեծ անուն մարտի բար առնել որոք այդ բոլոր հաշվետուցներ տեսնում են այդ 50 օկին ու մենք ձեզ ինձ ու չեն խոփելու այդպես ես միտկելտ չունեմ անցկասնում ես կարծում եմ որ շուտով հիմնադրամը ամբողջը պիտի բարձ հաստակ հաշվետուական կերպով ասի ինչ ուր է գնացել ինչ է ծախսվել ներկայացնելու որը չէতো ամեն շատ սխտակե լինելու։ Եվ ես կարծում եմ, դա մեր հազվագյուտ հայկական այն առանցքային գազམ་կերպությունն է, որ գոնե գոբանության օրը, Thanksgiving օրը բոլոր հայերին համախմբում է աշխարհում եկ։ Եվ որը իրոք մեծ ծրագրեր է րանում եւ Արցախում, եւ Հայաստանում, Գյումրիում, Թավուշում, Լոռիում եւալ Իվալիվալան։ Եվ ես կարծում եմ, այդ հիննადაմը պիտի շարունակի իր աշխատանքը։ Դուք կարծեսերի խորթի անդամ եք, չէ? Ես ոչ։ Ոչ։ Ես Փարսիבור եմ։ Որպես Փարս yes. Հայ մարդ, ով ամեն տարի Հիմնադրամի հերոստամարաթոնների ժամանակ եկել է եւ իր խոսքով եւ ուղերձներով նպաստել է, որպեսի տեղի yes, ուննա այն ամեն տարի տեղի ունեցել գոհաբանության օրը, ինչի կարծում, երբ կա նման ներքին խրդժություն, երբ կա ժողրդի մեջ կասկած, ինքն մոտ կaskած երբ միջազգային աուդիտների մասին է խոսքը երբ կանխիկացման այդ մեջ մեջ են մեղադրում փողը փոխանցելու մեջ փողը փոշիացնելու մեջ չեք կարծում որ ժամանակա կա որ գոնե ներկայիս ղեկավարությունը պետք է մի կողմ տանել ինչ որ ժամանակավոր ղեկավարություն որ որպեսի մարտիկ կարողանան հասկանալ որ ինքն ասացիք դներեք իրենք հաշվետվությունը կներկայացնեն որից հետո միշտ բարձ եւ հստակ կլինի ըհը դու գիտեք որ մի բանը իմ երկրի ազնվական ժողովությունն ու կազմած լսեցի դուրս չեկավ եւ դա ուրճանալով ուրճանում է միգուցե ճարժը այդքան ուրճացնել այդ չափերը հասնել բայց մենք դրանով վնաս կկրենք նայեք մեկ թող երեք հաշվետուությունը ներկայացնեն որից հետո բարս կլինի եւ որ մենք չի գիտենք կամ հստակ չգիտենք հաշվետություն չունենք պետքի վազել առաջ եւ եզակացնել սրբազան հոկտեմբերի 10-ին երբ արտահերտ հերոստա մարաթոն ենք այստեղ կազմակերպեցինք Ա, ես պատիվ եմ ունեցել հանդիանալ կազմակերպիչներից մեկը եւ վարել եմ այդ հերոստամարաթոնը 12 ժամ։ Ա, Ես առաջին հերթին հերոստամարաթոնի ծացումը պատկերացրեցի ձեր խոսքով։ Իհեւ շատ լավ է որ մենք կարողացանք, ես հիշում եմ դուք ինչ որ պատիտակ, չգիտեմ, որտեղ կարողացել է իրականացնել այդ նկարահանումը, ռմբակոծությունների տակ։ Եվ ուղարկեցին ինձ այդ տեսանյութը։ Եվ մենք մեծ ոգևորություն ապրեցինք, որ մեր 12 ժամյա հյուստամարաթոնը պետք է սկսենք ձեր խոսքերով։ Եվ գիտեք ինչ, իմ համար շատ կարևոր է այս պահին ձեր գնահատականները, որովհետև իմ համար, նվիրատուների համար, սովորական ու անսովոր մարդկանց համար ձեր կերպարը լրիվ ուրիշ Ուրիշ է, այլ է, դուք սովորական հասարակ, ես ձեզ ասեմ, ես 30 տարի իմ գրպանից միշտ որպես հայ հիմնադամին գոմար եմ ցույլ։ Իմ կարողության չափ տվել եմ։ Ես պիտի տամ։ Հիմա դուք իրավունք ունեք հարցեր տալու։ Իրավունք ունեք, չէ՞ դուք հարցեր տալու։ Եվ ես պատասխանեցի, որ եկեք սпасենք մի քիչ, թող այդ հաշվետվությունը մեզ ներկայացնեն Հանրությունը։ Որից հետո շատបាន բարձ հստակնի, որ նոր մեզ համար եզրակացություններ անենք։ Եղավ, չշտապենք։ Լավ, դուք ասեք ուրիշ թեմա։ Իդ դրամից կապած հարցը որպես փակենք վերջին հարցը։ Իս շատ լսել եմ նաև այդպիսի տեսակետներ, որ Այսպես ասած ներկաները, այսպես ասած նախկիններին մեղադրում են, որ հիմնադրամի փողերը ուղղել են այսպես ասած գրավիալ տարածքներ, եւ շենացրել են եւ կառուցել են տարածքներ, որոնք իրենք ի վերուս գիտեն, որ պետք է հանձնել հետ հասնել շտեմուն։ Մենք ի՞նչ ենք կառուցել։ Երեք ճանապարհ ենք կառուցել, ճիշտ է։ Գորի Ստեփանակե։ Քանի ճանապարհներ։ Այո, առաջինը հետո Հադրուտից մարդակերտ մեր ողնաշարն է, հետո Սևան քարվաճար, որ շատ կրճատեց եւ աշխուժացրեց։ Շատ խոշոր ծրագրեր, է, բացի դրանից, դե պրոստներ ենք նորոգել, պոլիկլինիկաներ, յուղապետարաններ, բուժքետեր, Ստեփանակերտում, Շրջենտորներում, յուղերում, ջրատար խողակները կանցկացրել, ջրով ենք շորթինապով։ Ինչ գravel տարածքների մասին է։ Մենք Ֆիզուլիում, Ջեբրայելում, Զանգելանում, Հիմադամը ոչ մի գործ չի արել։ Ինչը մեք չգիտենք, ինչ ի՞նչ արել հիմնադրամը։ Հաշտետությունը կա ինտերնետի կայքում կա դրած, որտեղ ի՞նչ գումար է ծախսվել եւ որք հետո որ շրջանում։ Ահա դրանք հեքիաթներ են։ Գավյալ տարածելում, ազատագրված տարածելում, չկա այդպիսի բան։ Մեք նախ Ստեփանակեն շուշին պիտի վերանարոքեն։ որ հետո զմաղվենք ուրիշ բաներով, չկա այդպիսի բան։ Այդ բանը հանեք այդ հարցի մեջտեղից։ Վերցրեք արդյոք, իհամար հանված է այդ հարցը։ Ուղղակի դա շահարկում է եւ մեղադրում է, որ մեզ գումարները, սփյուրքից հավաքած գումարները դուք ուղղել եք, եւ շենացրել եք տարածքներ, որ հետո կանձնեի։ Ոչ, տպագրված գրքեր կան, սայթոբել կա դրաց, ինչ էր արել հիմնադրամը։ Վերցրեք աշակերական հաստեն տեսեք։ Մորաց եք այդ բանը ել, ի՞նչ կարել։ Այդ աստիճանի սխալ տեղեկություն տալ, ի՞նչ կարել։ Դեմենք մենք ստեպաբաղեց ժուժի չնորոգված ինչի մասին պիտի մտածենք ուրիշ հերո տարածтелей մասին, նա անտարանбаնական բան է։ Անտարանбаնական։ Հա, դեզինֆորմացիան համատարած է եւ մեզանուտ հատ կերակրել են ու կերակրում են ինչ որ ստերով եւ պատահական չէ, որ ես եւ էլի շատ ու շատ մարդիկ հավատացել են դրան։ Ու լական գարան գիտեն։ Կարան ցուգ են, վերցնեն նայեն։ Այո։ Շատ mm -hmm. հեշտ է։ Համամիտ եմ։ Պետք է ինչ-մի չեմ երդաթարի երթական անգամ բանան որի հստակ պայման կվերադառնանք գովածներ ether-ում։ Բացարան <Lie> շարունակում է իր ընթացքը։ Ես շարունակում զրուցել Պարքեվ Սրբազանի հետ։ អnpmami փոքր ուզում եմ հետ գնանք էլի որովհետև անդրադ հետո առաջ են գնում այլ կերպ հնարավոր չի դេស այդ զրույցում որովհետև ամեն անգամ չի որ պատիվ ես ունենում եւ հնարավորություն ես ունենում յուրանկալել կոតաղavarում ձեր նման Love. մարդու դրա համար նաեւ ուզում եմ անդրադ այսպես հետո առաջ անել դուք խորհրդանიშներին հետեւող ու yeah. դրա մեջ ինչ որបាន փնտրող եւ տեսնող անհատականություն եք նայev ըհը արդյոք չկար ձեզ համար ինչ-որ խորուրդ կամ խորհտանիշ երբ սկսվեց համընդհանուր հայ առակելական եկեղեցու նկատմամբ մեղմ ասած արշավը։ այդ եւ արդյոք այդ օրերին դուք որպես իմաստուն մարդ մտավորական, հոգեորակական, հայրասեր հայ ը չտայ սակ որ ինչ որ, -որ ճակհ է տալիս մեր նավը ու այսպես գնալու դեպքում խորտակվելու է գներեք շատ շուտ նկատեցի դա առաջինը ես դա զգացի հենց վախ ամենազգացում երբ որ եպիսկոպոսներից խլեց խլեցին դիվանագիտական ազնագրերը ես առաջինը եւ ասացի ան հասկանալն է բայց սահակայեցական քայլը հետո գիտեք նոր հայաստան նոր հայարապետ այսպեսի շարժում ու զգացի որ սա ա, մի շարժում է ընդեմ հայ արակելական եկեղեցու ոչ թե անձի անձերի դեմ այն ցարապես խalqին հিমկել հայ արակելական եկեղեցու յուհե վես ունեի հিমկեցված ու ու հակառակեի դրան եւ փորձում է դա որքան հնարավոր է կասեցնել որտեւ շատ وطանգավոր է երբ որ դու առանցքային ազգային կայացած գոնե 1700 տարվա ինստիտուտին էս հարվածում որը միաբանում ամբողջ հայությունը որը հայության հոգին է դրանից խփում վտանգվում է ազգիչակտագիր ես հասկանում եմ դրա հետև կանգնած են բազմաթիվ դասի ուժեր որոնք լավ են հաշվարկում ինչն է պետք փլուզել հայաստանում հայության մեջ որպեսի գործանի հայությունը դիմodoro ականություն չունենը։ Սա շատ հերոու գնացող ծրագրեր է։ Դրսից mm -hmm. եկած։ Ահա։ mm -hmm. Վաղուց պլանավորված։ Եվ ես ավելին 1-2 անգամ ասել եմ։ Ես դեռ 8.5 տարի առաջ իմ ընկերս վերլուծաբան ասած ֆատական մի զրույց եմ լսել Պարքերսը բազան։ Քես եմ զգուշացնում, ասեմ ինչ ա եղել։ Քես պիտի խփեն ասի ֆիզիկապես, չէ՞ չէ՞ ասած։ Պիտի վարկաբեկեն։ Ահա։ mm Ոսեմ -hmm. ինչ ու ինչ ա եղել։ Եվ ասած ու ուջ մենք այ մարդիկ, որոնք ազգային են, հային ասեր են, հող պաշտպանող են, որոնց մարդիկ մի քիչ համագրում հարգում են, դրանց պետք է վարկաբերեն։ Հերոսներին պետք է վարկաբերեն, պետք է խփեն բանակին, պետք է խփեն եկեղեցուն։ 8.5 տարի առաջ դա եղել է Բաղրեմի փողոցում Եղբորոստանը։ Եկավ եւ եղ զգուշացեց, եւ ես սկսեցին նկատել այդ բանը։ Պատվել է 4.500 դոլար հondanարդրով սկսեցին գբնել Միքայել Սրփազանին։ Ինչ մարդ էի մասին գրում է հեքատներ։ Գրում են հեքատներ, որ ես այդ մարքեթ չեմ ելճանում, ի՞նչ էլի չեմ ճանաչում։ Մարկես Սփազանը կասկադում հարկաբաժին ունի, շապաթը մեկ ֆիրմա մեքենայ է փոխում, պրոսպեկտով Թևածուկ պաշտմած կանանց հետ է քայլում օրը միջի, իբր հեքատներ, հետո սկսեցին գրել աշտարակաթ ունի, որտեղ ինչ-որ 2-3 հարաբացներ Ամերիկայից գնել են, դարձել են Պարկեվ ՍՊ, ուրեմն Պարկեվ ՍՊ-զանից չգիտեմ, աշտարակաթի տեղը։ Գոլդեն Փալաս յուրանուցի 33%։ Եվ այլն։ Խոսկոբյանի մասին չէ։ Խոսքը նաև ուրիշների մասին է։ Հետո Հերվից եկած ծառագերը ամդեմ հայության հավայծ դրանք կարողացան չէ դեմոնիզացնել որոշների կարողացան ռոպագանդայի արդյունքում դեմոնիզացնել որոշների եւ հակառակ հարվածը հակառակ դի չեմ ասում պաշտպանվել այդ նման դեպքում պետք է նաեւ հակահարված տալ դա ճեղավ դա ճեղավ Չգիտեմ դա համestությունից է, չգիտեմ դա ազգի խոհեմության վրա հույս դնելուց է, չգիտեմ դա որտեղ է ཐակնված այդ լրրության գախնիկը, ինչու հակահարված չեր տրվում, երբ ամեն օր ծնագնդիկի էֆեկտով, էթեքյատները, որոնց մի փոքր մասը <դդյ> <և> դուք այնստոր պատմեցիք, ռեկավալ մարտի կենախարար նախագահ գեներալ, ինչա պիտի ելնեն ամեն անգամ մեկը մի բան <դյան> գրի, ասի, ես այդտեսին չեմ, հիմա ես ինչ ասեմ, ինչ աշտարակա, ինչ կասկադում հարկաբար ես մի չեմ եմ եկել, զննակարանը չունեմ Երևանում կներեք, բայց ես չեմ աճում դա, ամաճում դա ասել։ Ես Սիպտոն Հոդրի տանն եմ ուն ու որ Թորնիգների վրա է մամաս ռուսահոգի գերել, լավ յառել։ Ես վանական եմ, ես քիչ մի ազնում ապրել։ Ես ոչ մի բանի խնդրի չունեմ։ Հիմա ինչ ամեմարտի ելնի ասի, վայ չես ուտ, այդպես պաշտպանվի։ Գիտեք, ᱡորթը պիտի տրամավանություն ուննա։ Ես դες բարձ երկու օրինակ վերեմ։ Ասեմ որ հասկանա։ Բայց չունի տրամաբանություն։ Թող յոթանոցական թվականներ։ Մենք Երևանում մի տարածված լուր կա։ Լուսահոգի Լուսինե Զաքարյանը Վազգեն Կաթողոսի ծիրուհին է։ Իհարկե դեմեք այդպես ենք կարծում, դա խոսում են։ Ես երբոր եկայի Հայաստան, երբ որ սանող դարձա։ Հասկացա որ կատարյալ սուտ է։ Լուսինե Զաքարյան հրեշտակիպեսoverlineպաշտ քիներ։ Իրող հոգեվոր երկերը բոլորից լավը ինքն է երկում։ Ինչի մասին խոսում էր Գոարգ Գասպարյանը այն ինձ մե ավելի լավ յերք է եւ առ այսօր աներազանց էլի են նրա կատարումները որոշ երկ ճույներ նախանձից ելնելով ասում են ինչ ու դու ես երկում լուսին են ա վազգի 90% ցելուին է հեքիաթ առաջին որ ծիծաղել է բանը հիմա ցանոթներս ասում են ռոբերտ քոչերանը գերել է ունի 5 միլիարդ 6 միլիարդ դոլար թրթերում են գրում ասում դեկտերո բանը 98 թվականին հայաստանի բյուջեն յեղել է 298 միլիոն դոլար տաստարոմիչ քոչարյանի ուղի դարձավ 2.5 միլիարդ դոլար։ Այդ որտեղից 6 միլիարդ ինքն գողան է գողանը եղբայր։ Այդ դրածա փողը ինքը գողացավ։ Այդ ի՞նչ ու պետություն այդ գումար։ Տրամաբանությունը պետք ունեմ որ պատկերասեր որ 6 միլիարդ դոլար ոչինչ է։ Այնպես հեշտ ու հանգիստ։ Գումար չկա էլի։ Գիտե՞ք ասենք ասելու համար։ Դու ի՞նչ կարել այդպես։ Մի քիչ տրամաբանելա պետք։ Իմ ինգերես մի ոռ։ Իմ մտերիմ ինգերես։ Սաշիկ Սարգսյանը այդ կամերաները 50% իրենն է հատպես էլ է 50% ներառվածածի բաժվեց։ Ես ի հինգերոցս կանչեցի այդ կաբերայի տերերի հետ ցույց խմելու, ասեցի, ծանոթացեք։ Ասեմ անկեղծ ասեք, չէ՞ չի ասում։ Սաշիկը քանի տոկոս ունի։ Ծանոթ վերա որվեցին ասեն։ Միշտ եկ պակաստը, այնքան որ սաշիկը մեզ այդ տոկոս ունենա, մեն գնացինք։ Հա, ասում եմ, ի՞նչ ես ասում։ Ոսես դու շորտն ասում։ Ասեմ լսի դու էլ հո ժournalist ես, դա անող ես։ Տեսար, ես ունենք հստակ գիտեի որտեղ Ինչ կապ չունի Սաշկի հետ։ Սրբազանը դրա մասին չի, հինը նորը։ Խոսքը ցանկացած երևույթի մասին կարող են խոսել։ Ես գիտեք այդ Լյուցիเนզականը դեպքից հետո ինձ խոսք եմ տվել։ Ով ի՞նչ խոսի, ոչ էի չբարձեմ, չստուգեմ։ Փաստերով։ Երբևիցե իեզարակացություն չեմ անել։ Մինչև մինչև նոյեմբերի 9-ը մեր համար հայ ազգի համար նաև հերոսներ էին այն հոգևորականները, ովքերը մի ձեռքին խաչ, մի ձեռքին զենք մարտ են ելեն Արցախյան պատերազմների ժամանակ։ Նոեմբերի 9-ից հետո հերոսացվեց շատերի մոտ այն հոգևորականը, ով չթողեց Վարչապետին մտնի եկեղեցի նկատի ունամ Սիսյանում դեպքը։ Եկեք միասին խորենք, փորձենք տրամաբանել։ Ուրենք հասել մենք, որ ես իդեպ խոնարվում եմ այդ հոգևորականի առաջի եւ շնորհակալ եմ նրան այդ քայլի համար, բայց եկեք քայլերը տրամաբանենք։ Ուրենք հասել մենք, որ Զենքը եւ խաչը ձերքին հոգևորականին հերոսացնելուց հետո, այսօր հերոսացնում ենք հոգևորականի հոգևոր հայրի, ով անում է քաղաքացիական նման քայլ այսինքն այսինչ անջրպետի ու այսինչ ջրբաժանի առաջ ու անդունդի առաջ ենք մենք կանգնել ինչու է այդպես եւ նաեւ խնդրում եմ իմ երևի թե վերջին հարցը որ անպայման ուզում եմ դուք մեկտաբանը խնդրում եմ նաեւ անդադարնակ թե ինչպես պատահեց որ պատերազմի ավարտից հետո ունենալով 5000-ից ավել զոհեր անհետ կորածներ անտուն մնացածներ ģերիներ մենք ոչ թե միահամուր կես գերពով ազգովի սկսեցինք ավելի խորը աթել մեր ճշտամուն ալմենքս դուք ասացիք ավելի խորը ապել մեկսյից։ Նայեք, նայեք, ես որպես մարտ ներքին քաղաքական հարցերով չեմ զբաղվել, չեմ զբաղվում, չեմ էլ զբաղվել։ Ես ոչ պրոհին եմ, ոչ պրո նիկոլական եմ, ոչ պրո լևոնական, ոչ պրո քոչերենական կամ պրոսեր։ Բայց այդպես լինում է, Սրբազան։ Լինում է։ Ներքին քո համոզմունքը դ կարողացուլ է, բայց դու հոկեվորական ես։ Քեզ համար հայրը բոլոր հավասար զավակներ։ Այլ բան է քո մեջ։ Սա իմ սկզբունքի մոտեցումն է, սա 1։ Եվ որից չի։ Ես պրո հայկական եմ։ Ինչոր պետք է, ինչոր ես կարող եմ անել իմ եկեղեցու իմ հայրենիքի ազգի մարդը, ես լրը լիայն անում եմ։ Ինչոր ձերքիցս գալիս։ Սա մեկ։ Քան այն մասին, որ Սեսյան ասացիք։ Գիտեք, ո local ժամանակավոր բահեր են լինում, մարդիկ ինչոր դժգոհություն ու մարդն էլ ինչոր Միքայելյանում ուրախանում ոքեվորվում են։ Այդ ժամանակի այդ բահի турք են դալիս։ Կարող է լինել։ Միշտ է լինում է պատմության մեջ այդ սիվար։ Ոնքե ինձ համար հերոսը գիտե ով է։ Հայկ եթե ակը։ Գրիգոր Նարեկացին։ Իսկ թե ինքը չի կռվել, ի՞նչ կապ ունի։ Ինձ համարը մեծագույն հերոսը Սահակ Պարթևը։ Նա ᱥը ծուրալին։ Մենք չպետք է մոռանանք այդ Գրիգոր Տաթևացուն, գիտե դեմքեր ունեք որ ուดูก մեծագույն սյուներ են ազգի, իսկական հերոսներ բոլոր իմաստներով։ Ահա մեկ։ Պետք է կամ գլոմալ եմ մտածում ժամանակի խորքերի մեջ կամ պահիտակ։ Ահա։ Սա մեկ։ Երկրորդը դեր վերջին հարցը ինչ էի կուղում word շեշտը դրեցի։ Ինչու ենք հասել դրա։ Դե գիտեք ազգիմի է, որ խառնաշփոտ կա։ Սև ու սպիտակ կա, հին եւ նորեր կա, դժգոհություն կա, հիստապություն կա, անորոշություն կա։ Հետո էլ կորուստներ կա։ Հիմա էլ սուկ կա։ Մի քիչ շորթ է, գիտեք, հարվածի տակ է։ Մի քիչ դժվար է ժորթին ստիպել ասել արտնացի ճիշտ մտածիր։ Գներեք, գիտեք, ինձ որ ասում են, ինչու պաτερազմի ժամանակը ազգը համախմբվում։ Ասում է էքստրեմալ ցայրեղ պայմաններ են, մարդու կամքը զգացմունքը ցայրեղ աստիճանի է հաս։ Հիմա էքստրեմալ չի, հիմա չի։ Խաղաղ պայմաններում, երբ որ պաτερազ չկա, դու ինչս կարող ոցն։ Շոթ արեք բոլորը միゃ բանվել, ես՝ մենք բեր ապրում ենք էլ հังից։ Ինչ խնդիր կա։ Նայեք։ Ամեն ժամանակ պահը Իր բանը դելադրում։ Հիմա ինքն էլ պետք է իրա տես լինենք։ Հիմա 10 տարեկան տղա է։ Ես չեմ կարող իրանից պահանջել բարձրագույն մաթեմատիկայի խնդիրներ լուծի։ Իвиճակի չէ հիմա։ Հայլ դառնա 16-17 տարեկան, լավ, հังից կարող են պահանջել։ Հիմա այս աճակում մի քիչ խառնաշփոթ է, մի քիչ թող ընտրությունները անցնեն, ահաստաստ մի քիչ հանդարտվենք, որ ջուրը բարձրի հatakնել երևա, որ ամենեկը կարող է ճիշտ դրավAbandon ես համ միտեմ ձեր տեսակետի հետ որ ռեալ պիտի մտենանք հարցերին ես համ միտեմ ու ես ձեր տեսակետը որ անկարողներից պետք չի չափազանց մեծ բաներ պահանջել, տենչալ, հակառակ դեպքում երաժանքները դիչիկ են դարձում, որովհետև դու քո ամրոցը կառուցում ես ավազի վրա, հիմք չկա։ Մենք վերջին տարիներին հենց անկարողներից էինք սпасում ու պահանջում, եւ մեր երաժանքն ու երաժները կապել էինք անկարողների ցավոք սրտի։ Մես հածած ժամանակ աննկատ անցավ դերմի բաներ ավել, իհարկե, վերջում մեծագույն հաճույքով ուզում եմ լսել ձեր խոսքը, եզրափակիչ խոսքը առանց ոչ ովե հարց տալու, առանց ոչ ովե կողմ ուղորթելու ձեզ, Ով, որով էլ եւ քո եզրափակիչը։ Կա ժողովրդ եւ կա ժողովրդական իմաստություն։ Ժողովրդի բնաց եւ զգացում։ Ասում են, չէ, ծայն բազմած, ըհը, ծայն աստուծո։ Միշտ է դա աշխատում, թե ոչ։ Ոչ միշտ։ Գիտեք ինչու։ Փոկրի կորինակ բերեմ։ Որինակ Մեկը դառնում է երկրի ղեկավար եւ ասում է. «Գներեք, 5 գտարի պիտի գոթե պնդվեն, գոտիները քաշենք, որովհետեւ պիտի 5%-ով էլ հարկտանք, որbizի երկիրը ոթքի կանգնի»։ Մարտկանց ձեռնա դուչը։ Չէ, իղբեր։ Չեմ ուզում գերբանից ասելի 5% տամ 5 գտարի։ Ինձ էսպես ձեռը տալի, չէ՞ բոլոր جورուս ասում է, ոճ մերժում ենք։ Այ մերժում ենք, դա տեսյուն առած չգնում, քան է գնում քայքայվում է։ Ժորթի իմաստուն եղավ թե այդ մարտը։ Երբեմն լինում է անհատ ավելի իմաստուն է քանst ամող ժորտը։ Երբեմն լինում է որ ժորտն էլա։ Բայց առանու և իմաստուն լինում։ Դա գիտեք հարաբերական բաներ են։ Պետք է ճիշտ մեկ կողնորոշվենք։ Եվ երկրորդը։ Ես մի բան գիտեմ։ Ես սիրում եմ իմ ժորտըս։ Փոքր ուտ։ Շիրել եմ սիրում եմ։ Ասեմ ինչու։ Շատ բարի ժորտ եք։ Տարապած ժորտ եք, բայց հերոսական ժորտ եք։ Ունենք մեծ կարողություն այլ բաներ ճիշտ ենք կարողանում կազմակերպել սա բ շօրթի օնակություն ու եւ կարողություն։ Սա է մեր թերությունը։ Հարաները կազմակերպած են իրենց շահից ելնելով։ Բրավո։ Մենք այդքան չենք կարողանում մեր ռեսուրսները կազմակերպենք ու ճիշտ օգտագործենք։ Եթե մի քիչ ավելի ավելի օգտագործենք այս ազգը շատ մեծ նպատակ նապ, կունենա։ Գիտեք, Lorus Արաբիա է հետախույզ արաբինական։ Իհարկե։ 1900-տ հականներին։ Նա մի տեղ եկան գրեց Լոնդոն։ Մենք ամենիջ պատրանք կոր աշխարհերը երբևիցե չմիա բանվել, թե չաշխարհը իրանցը կլնի։ Չմոռանanak այս խոսքերը։ Այնքան հակառակոր տժնամի ունենք որ ամենտեղ ջլատում ենք այս քուսակություն, այն կազմակերպություն, այս տեղը հին նոր սերսպիտակները, հաղան ամենիջ անելու որ ժողթը մեռ ջլատեն հանգարչ չթողayım որ մենք միաբանենք։ Հենց միաբանվում ենք հաջողություն եք ունենում առաջի պատերազմը, երկրորդ պատերազմը չէ։ ըհա mm -hmm. Կավալներ եկան, լծվեցին, գիտեք, իշպես մեր գախնիկը ազգի միաբանության մեջ է։ Մեկըս միշտ պիտի ծիրենք, մեկըս միշտ պիտի սատարենք։ Միզանից ուրիշ բան չի պահանջում։ Մենք չպիտի հայ-հային չպիտի երբևիցե ատենք։ Կարող է սխալ լինի։ Մի կարող եմ նախատել, կարող եմ դիտողություն անել։ ըհա Գիտեք Կարգեւյրա վերին բացwashed է ապել։ Մենք դե, եթե մենք մեզ չօգնենք, մենք մեկը ոչ ոք չի ոգնելու։ Առաջինը մենք պետք է ոգնենք, պետք է ուժեղանանք, որ ուժեղ է հաշվի նստեն։ Ես հավատում եմ մեր ազգիներ ուժին, մեր բարութիանը, մեր իմաստությանը, մեր կարողությանը եւ փորձում եմ դրան նպաստել։ Այդ դրա ցարաններից մեկն է։ Հանենք այնիշով մենք կարող ենք անել, араս տրտընջալու, араս դժգոյելու, араս բամբասելու, միլումը բեր դիր, մի քար բեր դիր։ Դամենա լավ ձևն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև վերջաբանի համար։ Շնորհակալություն, որ եզրափակեցիկ իմաստուն խոսքերով եւ բարի ցանկություններով։ Թոհված դա, դա մի օր շուտ իրականություն դառնա ու երևի թե հենց այդեղ է հակնված մեր փրկությունը եւ նաեւ հայաստանի ել ավելի հզորացումը եւ որպես պետություն մեր հայաստան նավի նավարկումը այս հսկայական օվկիանոսում եւ ողջանուտում շնորհակալություն ժամանակի համար շնորհակալություն ձեր ներկայության համար եւ առողջություն ձեզ շնորհակալ եմ շնորհակալ եմ հրավերի եւ ողջույնի համար նաեւ շնորհակալություն ձեզ հարգելի հյուրտերտող մես հատկաց ժամանակը Զորվեց Գեզդես պետք է նրաժեշ, հաջուր, այս բանը հրաշեջ տամ հաջորդ անգամ այս տաճարում հանդիպում պայծառ ակնկալիքով ծտեսություն եւ խաղաղություն ձեր ընտանիքներին